Ողջույն, մենք այժմ գտնվում ենք Հայաստանի հանրային ռադիոյի բակում։ Եկել ենք ներկայացնելու մեր ուսումնական ձմեռային ճամբարը։ Իսկ ձեզ դուր եկավ տաղավարը, ինչ հարցեր էին։ Այո, շատ դուր եկավ։ Հարցերն էին, ճամբարը ինչու է ձեզ դուր գալիս, ինչ երեք անում, հյուրեր ունենում եք թե ոչ։ Իսկ մենք հաճիկով պատասխանեցինք այդ հարցերին։ Իսկ դու, Միլենա, ինչպիսի զգացողություններ ունեցար և ինչ ներկայացրեցիր։ Ես ներկայացրեցի հյուրերին, ներկայացրեցի, որ նախագծերն եմ ավելի շատ սիրում և որ նախագծերին եմ մասնակցում, զգացողությունները դրական են, քանի որ շատ հետաքրքիր էր և ես առաջին անգամ չէի ձայնագրվում։ Մեզ լսեք ուրբաթ օրը 8-10-ին Սարդուցիչի եթերում։